Buraları sevmek mahten gelen merak olsun. Ne rabolet arbe üçüne gelin, ve gitsen o nevi das kirak üçüne la meyvat, ve gahabat geyt anikum etsen bas, bahman bere, bel buraları sunetsenek bir bünütün, nefki bünütün, evet nefki bünütüne bu vandak markıçan seçer. Հարցեցայ լուրաստոնդը պատակներ, ոչ թե մեզ մեղկերիսների միայն, հավա մեզ մեղ գործելու ծարդատի, մեղկը դատապարտի, ին մարդը խաճապարտի ինգամի, որ ոչ թե մենք ուզենանք մեղ գործել, չկարանանք մեղ գործել, այդ բան է չուզենալը, այդ բան է չկարանալը, ծար կա, որ ուզենալ է պտուղտա, չի կրնատար, որովհետև այդ ծարը միայն բայի պտուղտակ է, մենք մի ժամանակ մեղկի ծարներ են եղած, Եկուս մենք հայրս հատկապես մեր հայրերը ընդունել են քրիստոնեությունը 301 թվականից անգամ առաջի դարում Կիլիկիայի թագավորության մեջ հայրը ընդունած են քրիստոնեությունը ապկար թագավորի ժամանակ վերջապես, բայց իրականից մենք հայրորդս առաջ ազգերից մեկն ենք, գիտեք, որ քրիստոնեությունը ընդունած ենք, եւ որ նյա լինի Աստված, որ Աստված մեզրով փաշտոցի շնորհ տվեց, հատմանեց և գրեց հայկական տարերը, մենք եսօր ունենք մեր ձերքի տակ այս օրդնյալ Սուրբ գիրքը, այս օրդնյալ, որ Աստծո ամենամեծ թանկ նվերն է, Սուրբ գիրքը, առանց Սուրբ գիրքի մենք չենք ճանաչել Հիսուսին, Սուրբ գիրքը կարդալով են ճանաչում Աստծո միտքը, Աստծո նպատակը, Աստծո խորհուրդը, և հավետարանով մենք ճանաչում ենք Հիսուսին, որ Հիսուս Աստծո որդին, որ ինքը մեղք չէր գիտեր, Հարդար Սուրբ է, եկավ այս երկրավոր կյանքը, կարջ 33 տարի ապրեց, և ինքը հանուն մեր սիրո կատարյալ հնազանդությունով ապրեց հոր կամքի մեջ, հոր խոսքից դուրս չեկավ, բացարիք հնազանդություն, իրա սրտի միակ ուրախություն էր, վարդրացնի իրավորը, ներկայացնի իրավորը, և ինքը հավատարմությամբ մինչև վերջ հավատարի մնաց, Եվ ինքնուրից ինքնուրում ոչինչ չի արած, այն ինչ որ հայրն է ասած, այնպես է մեկ ինչի, որովհետև նա կատարյալ հնազանդությամբ ապրեց իրա հորը։ Ես սաղմոսներից երկու տեղ եմ քարտում և իմ սրտում ինչ որ Աստված դրած է խոսի, այսպես է գրված, սաղմոս 26-7 համարն եմ քարտում, 6 համարի ես պարբերականից, Երկու սեղանի չորձ կողմը պիտի պտտին օտել, այս խոսկերը գրել է Դավիթը, Դավիթ թագավորը, Իսրայելի օծյալ թագավորը, Աստծո հաճելի մարդը, որի սերունդից, մարմնի կողմից յարդի դիտենք, որ Աստծո որդին աշխարհ եկավ, երկու սեղանի չորձ կողմը պիտի պտտեն օտել, որպեսզի շնորհակալության ձայնը լսել է։ Այսօր իսկապես մենք Աստծո սեղանի վրայից, երբ եղբայրները խոսում են Աստծո խոսքը, այդ խոսքը, որի մեջ կա հոգի, որի մեջ կա կյանք, որի մեջ կա զորություն, որի մեջ կա սերկություն, որի մեջ կա իսկապես Աստվածային բնություն, երբ մենք լսում ենք, Աստծո խոսքը ներգործում է մեր սրտերի մեջ Սուրբ Հոգու միջոցով, այստեղ կարևոր է ուշադիր լինել խոսքը լսելու մեջ, որտեղ առագած գրքում գրված է, երբ Աստծո տուն է գրված, ուշադրություն արա խոսքը մտի անելու, ոչ թե մտածի տունի մասին, ոչ թե մտածի նյութական, ազնական կյանքի մասին, որովհետև Աստված իր հոգով ասել է, բանի համար հոգի արեք, հիմա եթե մենք հոգ ենք անում, սխալ ենք անում, ոչ ուր երեխան եթե հոգ անի, մի բան կարող է հասնել, իրանց ծնողն է կամ մենք ենք ունենք, Հրկիչ Հիսուս Քրիստոսը, որի եկավ մեր մեղքերի համար մահացավ, մեզ մահից կյանքի դարձրեց և մեզ իր տան մեջ բերեց, հարդ Տիրոջը, հիմա նա ներկա է ստեղ, հավատում եք, որ նա ներկա է ստեղ, ինչ ինչ վրա է հավատում, Աստծո խոսքի վրա, որ գրված է, որտեղ երկու կան երեք, իմ անունով հավատվեն, ես հոն է, անոս մեր, այստեղ Դավիթ թագավորը գրում է, երանելի ենք մենք, որ հիմա Աստծո սեղանի, չորս կողմից սեղանի վրա այդ ամեն անգամ երբ հովիվը կամ եղբայրները խոսում են ավետարանից, եւ դուք երկում եք սնգում ավետարանի խոսքը, որտեղ ավետարանի խոսքը մարմնի սնունդն է, թե ոգու սնունդն է, գրել եղբայրները, ավետարանի խոսքը մեր ոգիների սնունդն է,
մարմնի համար Աստված ամեն երակուր ստեղծել է։ Ամեն բան, բայց հոգու համար միայն մի սնունդ կա, որը ինչը Աստվածաշունչը, ինչպես Հիսուս անապատին է Սատանային ասեց. Մարդը ոչ թե միայն հացով կապրի, այլ ամեն խոսքով, որ կերնե Աստծո բերանից։ Նրանք ովքեր ամեն օր իրանց հնարավորության չափով և կարթնանան քնից, իրանց հոգու միակ փապակն է մոտենա Սուրբ գրքին, Սուրբ գրքին, ինչպես Սաղմոս 17-ի վերջամարում գրված է, Դավիթը ասում է, երբ կարթնանանք ու դերգենք կկշտանանք, երբ մենք արթնանում ենք, ինչից ենք կշտանում, Աստծո խոսնենք առաջինը մոտենում, թե այդ ուրիշ բան է, երբ արթնանում ենք, մեր հոգին ծարավ է խոսքին, ինչպես Դավիթն է Սաղմոսներում գրում, Եսային է գրում, ով որոշ ծարավածն է, եթե ծարավ ենք Աստծո խոսքին, կարթնանալուց Աստծո խոսքը կկարթան։ Եվ Աստծո խոսքը մեր հոգիների մեջ ինչ կանի, զորացնի մեզ, սնունդ կտա, մեր ներսում կյանք կբերի, Իսրայելի ժողովուրդը, երբ մանանա էր տալիս Աստված, առավոտը շատ կանուխ էր տալիս, մանանան առավոտն էին ուզում, որ կեսորին արևի տակ կհարվեր, իրանք ուշացնեին, չէին կարող մանանալակել, եթե մենք առավոտը ավետարանի չոք տվենք, առավոտը առանց ավետարանի, առանց ավոտի դուս կան, աշխարհը իր ծանր ուժերով մեր վրա հարձակում է, որտեղ էս աշխարհը խավարի աշխարհն է, Սատանայի թագավորությունը Աստծո թույլատրությամբ, մենք չգիտենք, որ պարագայում մեր վրա ինչպիսի փորձություններ կգան, նետեր կգան, բայց մենք պիտի նախապատրաստենք, դիմադրություն ստեղծենք մեր կյանքի մեջ, յուղապատվենք, ինչպես կսեն իմաստուն քույրերը, իրանց ճրագների մեջ յուղ ունեն, մենք էլ պիտի առավոտը շատ կանուխ յուղ հավաքենք, որ այդ յուղը նախ խմողները, որ օղի խմեն գինին, առաջուց կարակ ուտեն, որ կարակը ուտեն, իրանց որովայնը կյուղապատվի, որ խմիչքը չներգործի իրանց հոգի և սրտի վրա։ Այն հոգիները, որ շատ կանուխ են արթնանում և Աստծո խոսքով ստմբում են, զորանում են իրան, Աստծո խոսքը իր մեջ ունի հոգի և կյան և զորություն, է չէ ստուտի, մնացը քոնն է։ Շատերը կարավոտի կարտանը, իկին մենք կալ սուրջ մեպեր, հանքողինի մեջը, սուրջը կսևաստի կեզի, բայց հողին կսվեր, ավետարանը կսպիտակաստի կեզի, ավետարանը կբժշտի կեզի, հաչերի եմ, տերը որդին և ասման, ով տե սիրեցի կուտանը բնակությունը, սիրում ենք Աստոտան բնակությունը, սիրում ենք, ամեն, երանի եկել ենք այստեղ, որ կիրսվենք Աստոտան ինչով բարիթյունով շարունակում են, ով տե սիրեցի կուտանը բնակությունը, երկու պարկի կեցած տերը, իրոր պարկ իրա տան մեջ է, տիրոչը մանարի տիրոչ տան մեջ, փողոցում դու տիրոչ հետ կարոր է, բայց տերը ունի իր տունը, ես մենք իրան տանիքն են, Քրիստոս այս ընտանիքի գլուխն է, հարկ տիրոչ, մենք ունենք գլուխ, այն տիրը, որ գլուխ ունի ապահով է, բայց մենք ավելի մեր զորավոր գլուխ ունենք, որ ունենք Հիսուսը որպես եկեղեցի տերը, հաջորդ ծագումով ճոխման, տերը իմ լույսը սու փրկությունս է, չասենք փարքերան, ասա դավանի տերը իմ լույսը սու փրկությունս է, ես որ մեր պիտի վախնամ, ինչի, որովհետև ես տեր ունեմ, ես իրան տանիքի անդամն եմ, ով իմ անունը կանչի, պիտի փրկվի, հավատում եք այդ խոսքերին, ավետարանն ասում, եթե նեղության մեջ ես աղոտ կարա, ավետարանն ասում, հավատում եք ավետարանին, այո, մեր երեխաներից մեկը հանդեսի ժամանակ փոքրիկ երեխա էր, բարձրացավ ոտքի, տոնական օր էր, խոսքի մեջ ասեց, ժողովուրդ, մեկ եկեղեցում, հավատում եք Աստծուն, այո ասեցին, բայց դապ չեք հավատում, ասեցին, դապ չեք հավատում, դապ չեք հավատում, հավատանքը նշանակի, հավատքը մեր կյանքի հրաշտորդով է, մեր ապրելակերպը, ապրելազելը, հավատքը մեծին ավետարանով ապրել, որտեղ ավետարանը մեր հոգու զորություն ու կերակուն է, կյանքն է, Տերը իմ կյանքիս ապավենն է, ես որ մեր պիտի դողամ, ինչի, որովհետև Տերը մեր Պերկիրչը մեր կյանքին բոլոր օրին հետ մեր հետ եք, այսպես ասում և Հրեստերի թղթում, ես ձեզ հետ եմ աշխարհից կզբից մինչև վերջը, հարթ հիրոջը, ամեն, դա մեր հետ է, մեր ծնողները չկան,
մեր հարազատները չկան, բայց ինքը մեր հետ է։ Միշտ է մեր հետ, մենք մեր գորանում է։ Միշտ մեր հետ է։ Մենք ենք մեր հետ, եթե մենք իր հետ ենք մեր հետ է։ Շատ կարևոր հարց է։ Իմ մեջս կեցել, ես ձեր մեջ կգնամ։ Երբ երեխան հնազանդ է ծնողին, դեպուս հնազանդ է ծնողի սիրտը միշտ երեխայի հետ է։ Հավա մեր երկնային ծնողը, երկնային հայրը, որ գիշեր ու ցերեկ հոգի անում, մեզ համար որովհետև, մեզ համար ինչ արել, գինը վճարել, իր գործու զոհաբերության գնով մեզ այս աշխարհից գրել է, մենք իր ընտանիքն ենք, իր ընտանիքի մեջ մենք ապրում ենք, դեր իմ կյանքիս ապավերն է, ես որ մեր պիտի դողամ, չարելուն իմ մարմինս ուտելու համար ինձի մոտեցար ժամանակը, իմ ներիշներս ու ծշնամիներս այցան, եթե վրաս զորքի բանակ էլ է, սիրտս պիտի չվախնա, իշկան մտերմիկ էլ է Դավիթը տիրոջ հետ, երբ է գիտեք մարդը մտերմիկրում, երբ ես Դավո եղբորել կամ եղբորել շատ հաղորդակցեմ, շպտեմ, մենք իրար կես խոսքից կհասկանան, անգամ եթե չխոսանք կհասկանան, որտեղ դա գալիս է անձնական հարաբերությունից, անձնական շփումից, հաղորդակցումից, երբ մենք ավետարանին հաղորդ ենք միշտ, ավետարանը դառնում է մեր կյանքը, մեր հոգիները լցվում են, զորանում են, սրբանում են և աստված ուրախանում է, երբ իր ասավակները իր ուղարկած ավետարանը, որի մեջ կա զորություն ներկյանքը փոխելու, Աստծո նպատակն է, որ իր ընտանիքը սուրբ լինի, ամբիծ լինի, անարատ, ի՞նչ ճանապարհով, հավատքի ճանապարհով, Հիսուսին շնորհքով, ողորմյալ ինքն իրոջ անում է։ Սրտումս կա մի կարևոր բանի մասին խոսել, որքանով կարողանամ չեմ գիտել, դու գիտեք, երբ Աստված Ադամին Եվային արտաքսեց Եդենական այգուց, ինչի արտաքսեց, ինչի դուսանեց Ադամին Եվային Աստված Եդենից այգից, անհնազանդության պատճառով, եվ որն էր անհնազանդությունը, որ չկերան իրանք կյանքի ծառից, կենաս ծառից, նրանց մեղքը նա չէ, որ կերան չար և բարկ ծառից, նրանց մեղքն էր, որ չկերան կենաս ծառից, եթե դու լավ կերակուր ունես, վատ կերակուրը չես ուտի, ախորժելի կերակուրը ուտելուց հետո վատ կերակուրից իջեցել նայի, Ադամն ու Եվայի մեծ ճակատագրական սխալն է, որ կենաս ծառը, որ պատվիրված էր ուտելու, նա որին պատվիրված էր չուտելու, կերավնա, ինչևից է, մարդը աշխարհ եկավ, Աստված մարդու համար ամեն բան երկրի վրա արարել է, այնպես չի, մի բան կարող եք ասել, որ այդ բանը չկա, ամեն բան կա, բայց մի բան չկա, դրա համար Աստված իր որդուն ուղարկեց, կյանքը չկա, ամեն բան երկիր մորորակի վրա կա, բայց կյանքը չկա, ոմանք կսկացենք, ինչպես չկա, բա մենք ապրում ենք, այն, կյանքը այս ապրելու մասին չի, բոլոր մարդիկ ապրում են, ֆիզիկապես գոյատևում են, զնգում են, զորանում տարբեր, հավա, որն էր կյանքը, որ չկարի, Աստծով որդին, որ ինքն է հավիտենական կյանքը, որ կենաս ծառը ինքն է, մարդը չկերավ արտաքսել, և կյանքի ծառի չուտելի հետանքը, մարդը կերավ չարի և բարի ծառի, և ինքը հաղորդացվեց մեղքին, և մենք ժառանգեցինք մեր նախահողից, Ադամից մեղքի բնություն, որ ծնյալինի մեր տերը, հավա ով պիտի ազատել մեզ մեղքի բնությունից, ոչ թե մեղքեր ներելուց, մեղքեր ներել մենք կարող իրար ներենք, ներելը այլ բան է, ինքը մեզ ազատեց բուն մեղքը, որը մեր սրտերի մեջ էր, մեղքը, որ գործարան էր, արտադրում էր մեղք, Հիսուսը մեղքի հարցը լուծեց, զայդ գիտնակ, որ մեր հին մարդը, հին էվիթյունը, հին բնությունը գողորդայի խաչվերը խաչատպայտին գամես, ոչ ոգ չգիտեր էտ մասին, հայրը միայն գիտեր, Աստծո որդին գիտեր, որ իր հետ է տանում խաչվերը ադամական, մեղանչական բնությունը, այդ բնությունը, որ այսօր աշխարհի մարդիկ մեղք են գործում, մենք էլ մի ժամանակ Պողոսը Եփեսացիներին գրել, որ մենք էլ մի ժամանակ այս օդի իշխանի իշխանության տակն էինք, և բնության, բարկության որդիներ էինք, և մեր սրտի և մեր մտքի ուզածն էինք կատարում, ինչպես այսօր աշխարհ, հանկարծ չլինի, որ այսօր աշխարհի մարդկանց մենք մեղադրենք, ես անշնորհքը չունենանում, մենք էլ նույն մարդն ենք, եթե Աստված մեր չկանչեր, Ադամի բնությունը այդ էր,
բայց ինչ արեց Աստված Ադամի բնությունը հին էությունը հին բնությունը խաչապատին գամեց որովհետև մեղքի մարմինը փչանա չի գրված մեռնի վերջանա փչանա ինչպես դա է հարցը եւ քանի որ մենք կյանքից հեռու ենք Աստված իր ոգին ուղարկեց ու արեց որպեսզի մենք հաղորդ գնենք կյանքի ո՞ր կյանքի երկնային կյանքի աստվածային կյանքի Այդ կյանքը երկրի վրա չկար, քանի որ մարդը կենաց ցարից չէր գերել։ Մարդն է գերել աշխարհ առանց կենաց ցարից սնվելու, եւ մենք ժառանգում ենք իրարից մեղքի բնություն։ Ես իմ ծնողից դու իրացել։ Այսպես մեղքը Ադամով աշխարհ մտավ։ Հա ո՞վ պիտի ազատեր մարդու մեղքից։ Ո՞ր ինստիտուտը կարա, ո՞չ համալսարանը կարա, ո՞չ ակադեմիան կարա, ո՞չ արվեստը, ո՞չ գիտությունը։ Ոչ մի ուժ չկա, նախ պիտի լուծվեր մեղքի հարցը, մեղքը լուծվեր, մեղքը դատապարտվեր, մարդը ազատվեր մեղքից, եւ գրված է, քանի որ մարդը մարմնով մեղանչական է, մեղքի մարմնով մարդը մեղքին չէ կարող ազատել, Աստծո որդին մեղքը դատապարտեց իր մարմնի մեջ, եւ այդ մեղքի փոխարեն, նա մեր սրտերի մեջ իր դրեց իր սերմը դրեց, ներստին ծնուն տվեց, եւ մեզ դրեց իր տանը մեջ, Հարկ իրան եւ որպեսի մենք սկմբելով օրը օր աճեն։ Հովանի ավետարանի առաջի գլխում ինչ է գրած։ Սկիզ բեն է բանը եւ բանը ինչ է։ Աստծո քովը եւ բան ինչ է բանը։ Ինչ է բանը։ Բանը Աստծո խոսքը, բանը մարմին եղավ, բանը Քրիստոսն է եւ խոսքը մարմին եղավ եւ մեր մեջ բնակեցավ։ Ամեն բան անոր եղավ գրված եւ առանց անոր բան կյանքը անով է։ Ցին եթե այսօր մեր մեջ կյանք կա, իրանից այդ կյանքը։ Կյանքը անով է եւ կյանքը ինչ է մարդկանց ի՞նչն է հույս է։ Մենք ինչի՞ չունենք այդ կյանքը մինչեւ Քրիստոս մեզ կանչեց։ Որտե մենք Բերեստի ծնված չէին, առաջի մարդը Ադամը ստեղծագործություն է։ Նա որդի չէ, նա ծնուն չէ, Քրիստոսով ընտանիքը կազմվեց։ Քրիստոսով մենք Բերեստին ծնվեցինք ավետարանի խոսքից եւ մկրտվեցինք Սուրբ Հոգով եւ ուխտեցինք իր այդ մեն իր ընտանիքի անդամը դառնալու։ Իր ուզելով մեզ տնավ գրված է ճշմարտության խոսքով։ Ավետարանի խոսքը սերմն է։ Ամեն սերմի մեջ կա իր բնությունը։ Եվ մենք ծնվեցինք Աստծո խոսքից, մնում է այդ մանանիխի հատիկին պայմանը ստեղծել։ Եթե հոգի մեջ սերմ է ստանում, միտի մշակես, ջերես, Հակոբոս ասում, ամեն ախտելություն եւ չարության առավելություն ներդի արեք, որտի ձեր մեծ ծերմանված խոսքը իր արդյունքը տա։ Ես յոգական աշխատանք անում եմ, ական ֆրեզնայում եմ, փոքրի քողակտոր ունեմ, որ ցանում եմ, հետևում եմ, երբ պիտի իմ ցանածը ծելի։ Ծելելուց հետո ջերում եմ իր գոնե արդեն, որպեսի կողքի խանգարումները Հախան են ասում, հանել, հանել օտարը։ Մենք էլ ավետարանի լույսի տակ տեսնում ենք մեր մեջ հին մարդիկ հատկանիշները եւ աղոթում ենք դեր ինձ ազատի սրանից եւ շատերը ներժում են, հրաժարում են եւ աղոթ են կանում դեր ազատեն։ Որ ցյալինի ծիրոջ անունը։ Մենք երաների մարդիկ ենք։ Հիշում եք, երբ Հիսուս արդեն Հովանի ավետարանում կարդում են, այսպես է գրած. Երբ Իսրայելը մերժեց Հիսուսին, Ներշեց աստծո որդուն։ Հիմա եւ իրենիներին եկավ, իրենին չարեցին, ներշեցին։ Նրանք որոնք չէին բանանում այդ անոստերը, որոնք հավատացին նրանց աստծո որդիներ դարձավ։ Մենք հավատացին հետանոսներս, բոլոր ազգերը հետանոս էին բացերյաներին։ Նրանք որոնք հավատացին, նրանց ինչ արեց, իշխանություն տվեց աստծո որդիներ կոչելով։ Ինչ արեցի որ աստծո որդի դարան։ Մեր մի բան հավատացին։ Հավատն է բանալին բերկության։ Հավատքով մենք դառանք Աստծո որդներ։ Մեզանից ով մի բան արեց որ աշխարհի կա։ Աստծո կամքով ծնվեցի կարգը։ Այսպես են հավատացին դառանք Աստծո որդիներ, օրդնյալին իրոջ անի։ Այո, ծերներ, նրանք որոնք հավատացին, նրանց իշխանություն տվեց Աստծո։ Ոչ մեր մարմնից է գրված է, ոչ մարդու կամքից է, ոչ էլ մարդուց է։ Հապա Աստծուց է հավատքի ճանապարհը։ Հիշում եք Հովանի ավետարանի առաջի գլխում, երբ Հիսուսը մկրտվեց Հովանես մկրտչով, եւ այդ ժամանակ Պետրոսն ու Անդրեասը դեռ կանչված չէին։ Անդրեասը կանչված էր, Հովանեսի աշակերտը,
Հովհանեսի աշակերտը արդեն Հիսուսը կանչել էր իրան։ Անդրաս իր երկորը գիտեք ինչ ասում, գտանք, ինչ գտանք, Մեսիան գտանք, որ Մարգարեության մեջ ես օրինակ գրքում գրված է, մեր բախտը բերել է, մենք գտել ենք Հիսուսին, մա գտանք, Մեսիան, օծյալը գտանք, կյանքը գտանք, մենք գտել ենք, սիրելիներ, միայն մնում է, որ այդ գտածը պիտ բռնենք, ամուր բռնենք, այն որ գտել ենք մենք, որ ընթացների թղթում գրված է այն խոսքը, որ ձեզ խոսեցինք, որ ին հավատացի, որ ին ազատեցի, ամուր բռնեք, որտեղ մեզ պահողը խոսքն է։ Երեխային, ոչ թե երեխան է պահում կատին, կատն է պահում երեխային, ամուր բռնենք այդ խոսքը, որով մենք իսկապես գտանք, եւ Նաթանայել գլիկոսն ասեց, գիտես, նա որ գրված է, գտանք, Մարգարեության մեջ կամ օրինակ գրքում, որ իմ եղբայրենիս մեջը պիտի գա, այսօր մենք երանելի ենք, ասենք փառք իրան, երանելի ենք մենք, երանելի, որքան տեղ է գնված երանելի, այսպիսի երանելի, որտեղ մեր մեղքերը ներված են, երանելի, որտեղ մենք աղքատ ենք հոգով գալիս ենք իրանից իրականը մեր տեսելու հայոցներս։ Հիշում եք, սիրելի քույր եղբայրներ, երբ Հիսուսը մի առիթով հրաշք կատարեց և 5000 հոգի գերակրվեցին, գերակրվելուց հետո Հիսուսը աշակերտին ճանապարհ դրեց, ինքն էլ տեսավ, որ ժողովուրդը ուզում են իրան բռնել, թագավոր դնեն, օ, իշտավ է, ասես մի հատ մարդ են գտել Հիսուս անունով, կլինի թագավոր, կորտնի 5 հացը, կորտնի մի քանի ձուկը, եւ մեկ էլ չեն աշխատի, կուտենք խմեն, թագավոր դնենք իրան։ Եվ Հիսուսը ծանր տարավ, շատ ծանր տարավ, ինքը լերը բարձացավ, աշակերտները մի նավակեր գնացին, ամբոծ է, ասեց, ամբոծ է, ինչ եք ենք հետևիցս ման գալիս, կորստական կերակորի մարեք, ես այդ բանի համար եմ եկել, վիրավորական է Հիսուսին, որ Աստված երկնքից մարդնացած եկել է երկիր, մարդիկ էլ ասեց, եկել են առօրյական կյանքի համար են ասում, այդ բան ասեց, ամբարիշտել ա, եթե ես բոլորին եմ կերակրում, գազաններին էլ եմ կերակրում, ինչ է կորստական կերակուրի մարից պտրում, գնացեք գործեք այն կերակուրի համար, որ Աստված իրա գործով պիտի տեսի, որը կնքել է Աստված, որն է կերակուրը, այդպես եւ աշակերտներն ասին, եւ ժողովուրդը, դե ինչ անենք, մի բան անենք, որ Աստծուն բավարարեն, ինչ գործենք, ասես գործ չեք կարանի, այ Ադամի սերուն, դուք Ադամ բնությունով ինչ կարաք անեք, որ գոհացնեք Աստծուն, Ադամի բնությունը եսը, եսասիրությունն է, ես արեցի, մենք արեցինք, Ադամը դա է, ասեց հավատացեք նրա ղրկածին, ով է ղրկվածը, Աստված կյանք ուղարկեց այս աշխարհ, Աստծոորդին կյանք եկավ, եւ այս հավիտենական կյանքը ճանաչել քեզ միայն ճշմարիտ Աստվածը եւ Հիսուս Քրիստոսը, որ շատերը կյանքը հասկանում են երկարավրելը, կյանքը երկարավրելու մեջ չի, Հիսուսը 33 տարի ապրեց, մարդը կարող է 10 տարի ապրի, բայց կյանք ունենա իր մեջ, մարդը կարող է 100 տարի ապրի, բայց ներած մարդը լինի, նա ներած է, որտեղ նրա ներաշխարը մահն է թագավորում, կյանքը նայ, որ դու հաղորդես Աստվածային բնությանը, ամեն, եւ Պետրոս Սարակյալը գրում է, Աստված մեզ իրեն պաշտելու համար ամեն բանը տվեց, հարգով, առաքինությունով կանչեց, իմաստություն, գիտություն տվեց, մի նպատակի համար, մի նպատակի, որ իր բնությանը հաղորդ լինի, Աստված մեզ իր պատկերով է ստեղծել, բայց իր բնությունը մեր մեջ չկար, իր բնությունը գալիս է վերստին ծնվելուց հետո, երբ երեխան բնություն է ձեր ներում իր հորից, մորից ժառանգ ծնվելուց հետո, բայց իր պատկերն ունի, իր բնությունը եկավարտել հետագայ Ադամի սերունդի 4-րդ հոր նման է, մենք այսօր Աստվածային բնության ունենք, բայց մի բան կա, Պետրոսն ասել, աշխարհի մեջ ցանկությունից առաջ եկած ապականությունից ձեր դուրս են եք փախել, ինչի՞, ձեր հավատքին կխանգարի, ձեր հավատքը կդառնա արդեն խառը, իրոջ անունը պարավորվի, ուրեմն շատ կարևոր բան է, իսկականից առաքյալը գրում է, որ առաջինը այդ ժամանակ ասեց, գածեք կործեցեք, ասեց հավատացեք նրա բերքը, ով է այդ խրկվածը, ով է այդ խրկվածը, որին հավատաց, նա է, որ պիտի գար երկնքից, երկի, պիտի գար ոչ մարդու ճանամարդ հեղավոր դառնա, մարդկանց մեղքերից ազատելուց հետո, մեղքերի
Պատճառը ինքը մի խաչը բարձրանալ մանալ եւ երկընքից որնա որ մեզ մտի դադել մեզ համար մի բարի խոսել եւ ուղարկել ինչը Սուրբ Հոգի Փառք Իրան հայկա որպես մեղավոր նակատարեցող կամքը երջապես Իրան ծեծեցին նախատեցին եւ ինքը բարձրացավ երկին բարձրացավ երկին եւ երկընքից ինչ արեց ուղարկեց Սուրբ Հոգին նպատակը որն է ամեն ծնող ուզնե որ իր երեխան իր շնորհքից գոնե իր մեջ լինի մենք ինչ աշնորհք երեք այդ որից նայ որից էլ շնորհք չկա կամ որից աստծո միակ նպատակն է որ Սուրբ Հոգին եկելը որ իր ոգու բնությունը մենք ձևավորվի մենք կարող ենք արտաքնապես նման լինենք մարդու կամ քրիստոնեական կերպարան կապնենք բայց մեր ներքին աշխարհը կյանքի պակաս լինի աստծո նպատակն է մեր մեջ կյանքը բարձրանալ այդ կյանքը բարձրանալ ծնվելուց եւ ծնվելուց Գերակուրն է մարդու կյանքը փոխում։ Դրա համար եւ Հիսուսին ասին, «Բայց ի՞նչ անել»։ Եվ մի բան արա, որ հավատանք, մեր հայրերը սարեց իմանանալ տվեց, բայց դա էլ աստված տվեց։ Ուզում էր կյանք ունենալ։ Կյանքը ուղարկել աստծոյ։ Եվ այդ կյանքը աստծո որդին ասեց, «Ես եմ»։ Ամեն ով որ երկինքից եկած հաց ուտի, չի մեռնի, հավիտյան կապրի։ Ով որ այդ հացը ուտի, կկշտանա։ Ու որ քմի, այսինքն երբ մարդը ոգևոր է դառնում, իրան ներսում աստվածային է գալ, իր աչքին ամեն բան ունայն է դառնում, որտեղ իր մեջ կյանք է։ Իսկ ինչ է կյանքը? Կյանքը աստվածային բնությունն է, սիրո բնություն, սեփության բնություն։ Հաճը ամբողջ էությունը աստծո որդու բնությունն է։ Պողոսը ինքն որ կապրեց, դա ոչ թե ես կապրեմ, ապա Քրիստոս իմ մեջ է սկապի։ Այսինքն, այսօր մենք փրկված ենք։ Բերկությունը այլ բան է, կյանք ունենալը այլ բան է։ Բերկությունը հավատքով է շնորհքի միջոցով, իր այլան հավատալով, իր կատարելով, ամոր հավատա պիտի բերքի, բայց կյանքը այլ բան է։ Կյանքը եթե դու վերստին ծնվելուց հետո քու մեջ օրեցոր բարձանում է ինչ է աստծո կյանքը։ Բայց ո՞նց անենք, որ մենք մեր կյանքը բարձրանա։ Ասում ենք, դա ի՞նչ է գերի որ դու զավ առողջ ես, ի՞նչ ես անում։ Ասում ես բաներ ու դու։ Հիսուսն ասեց, ի՞նչ պարզ ասեց։ Այն խոսքերը, որ ես ձեզ խոսում եմ, հոգի եւ կյանք է։ Այս խոսքերը հոգի մի իմեջ է։ Ամեն։ Այն հոգիները, որոնք հաղորդ են ավետարանին, որոնք սնվում են ամեն օր ավետարանը, իրանց մեջ բարձանում է կյանքը։ Կյանքը օդից չի գալիս, կյանքը գետից էլ չի գալիս, կյանքը աստծուց է գալիս ավետարանի միջոցով։ Ասում են, այս երկու մեջ կյանք, այս քույրի մեջ կյանք կա։ Ստեփանոսի մեջ կյանք կա, Պողոսի մեջ կյանք կա, Պողոսը ապրում էր ներսից, Պողոսը ներսից Քրիստոսն է։ Աստծո նպատակն է վերստից բոլոր ծավալները հաղորդ դինեն ավետարանին։ Հաղորդ դինեն ավետարանը, ավետարանը Աստծո զորությունն է, եւ ավետարանը Հիսուսն ասեց, իմ խոսքերը ինչ են՝ հոգի եւ կյանք։ Մենք ինչ հոգի աղջիկ է, ինչ ուտվող է։ Մաման շուտ մեզ աղջիկ է ստեղ։ Բայց մենք ինչ ուտվող կին են, ինչ ուտվող ամբարտ է։ Ձա է, մենք ես ինչ եմ ուտում, աղջիկ։ Բանկավոր չես ուտում, խմորեր են համար ուտում ես։ Մարդկավոր ուտվում է, ուտվում։ Ոչինչ չես, բայց իր այդ խոսալուց այլան ճնշումը տեր է ճնում։ Որտե միրանից եսի կյանք է գալիս։ Եթե դու այդ կյանքին հաղորդես, ո՞վ ես դու։ Քո այդ խոսալուց հետո ճնշում ցելի չա, դակու չուսելի չա։ Ամեն ինչ լավ է, ես խաղացի ինչի, որովհետև նրա խոսելու ժամանակ իր քաղաքականի ջերերը էին գործում։ Ամեն։ Այսօր աստված ուզում է որ մեր մեջ իր գործության կրկա։ Մի ճանապարհով հաղորդ դինելով ավետարանին, Սուրբ Հոգու միջոցով այդ կյանքը գալիս է մեր մեջ, հնազանդվելով ավետարանին, այն քույրերը, այն եղբայրները։ Անկամ եթե հիվանդ ես, հաղորդ դինել ավետարանին, ծնվի ավետարանը լույսը կմտնի մեջդ խաբարը դուրս կգա։ Միակ հացահատի գետա ծորերն է, որը ցանում են հողի մեջ, նրա արմատները այնքան զորեր են ծորերի, կողքի մոլոր մոլախոտերի կոտորում են։ Ծորերն է, միակ հացահատիքն է, որ ցանում են հողի մեջ, նրա հետ ոտար բույսը չեն ծեղում, որտեղ ծորերին տրված է աստվածային հետաքրքրությունը, մոլախոտերը բնաճին չանի։ Աստծո խոսքը երբ մտնում է քո կյանքի մեջ, աղոթքով քո ներսում բոլոր տարականները, բոլոր հիմքերը մաքրում է։ Քո հիվանդությունը դե մեջում, եթե դու ամեն օր սնվում ես ավետարանը։ Մենք աստծո զավակներ ենք, ավետարան ինքն է ինչ զորություն։ Ես ամոչ չեմ համարում ավետարանը,
որտեղ այն է հաստատությունը, որ տնյալի իր տիրոջ անուն է, այսօր իմ սիրելի քույր եղբայրներ, ով է ուզում կյանք ունենալ, հազար տարի ապրես ու կյանք չունեն, ինչի դեպ է հազար տարի, Մաթոսյան 960 քանի տարի ապրեց, 9 տարի, կյանքը հեչ կապ չունի, կյանքը նայ, որ ունես քո մեջ Աստծո ողորմությունը, Պողոսն ասում է, որ ինձի նման ոչ եկա եւ անոնց որ ինձի նման է, ասի մենք պիտի ամեն օր հաղորդ ենք, որտեղ որ դու ուզես, շատերն ասում են, աղջի համբերի, համբերիրը կարաս դեզու կծես, զսպես, բայց եթե համբերի չէ, դու սարքում ես դու, պետք է եթի, համբերիրը դա բնություն է դառնում, արդեն Պետրոսն է գրում, մարդու սիրելը դա սարքում, ասում են, ինչի՞ չես սիրում քելոջը, որ սերը մեջ ընդմտա, դու չես կարաս սիրես, աղավնի ինչ են խրատարիս, այ աղավնի, ծերա դուշին գնա, ըստի նրան մի գնա, կամ բարդ ինչ են ասում, ծերան հոտ ու նրան հոտ մի դուր, մեր բնությունը պիտի փոխվի եւ կյանքը գալով մեր մեջ, դա փրկության հետ կապ չունի, փրկություն հավատքով է, բայց սա կյանք ունենալը հավիտենականության մեջ, որտեղ հաս եկեղեցի, անբիտ, անարատ պիտի լինի, որ Պողոս Առաքյալը գրում է, որ մենք իր այգիով մաքրվեցինք, ծրտվեցինք, որպեսզի մեզ անբիտ անարատանի առանց տերության, եթե կենանք հավատքի մեջ ընդված, շատ կարևոր հարց է, պիտի հարատևես ավետարանի մեջ, հարատևես Աստուծոյի մեջ, մեկտեղ ժողովելը չթողես, որպեսզի օրեցոր կունենք բարձրանա աստվածային կյանքը, թող տիրոջ անունը փառավորի, այո հավատքով մեր մեջ բարձրանում ինչ է Աստծո կյանքը, այո ծերեք, այսօր իսկապանին եւ մեր սիրելի Առաքյալը Հովհանես իր թղթերում ինչ է գրում, ինչ օրհնյալ է գրում Հովհանես Առաքյալը, առաջին թուղթովանի սիրելին, առաջին թուղթովանի առաջին գլխից հետեւյալն է գրում, կենաց բանի վրայով, ո՞վ է կենաց բանը, Հիսուսն է, որը սկիզբեն է, որու համար լսեցի, լսել էին Հիսուսի մասին, մարգարիտները լսել էին, որինած գրքով գիտեին, իրանք ունենքը լավ գիտեին, զոր մեր աչքերով լսեցին, մարդնախ լսում է, նոր է տեսնում, տեսնելուց հետո նայում է, ոտելում նայում է, նայելուց հետո շոշափում է, լսելը այն բանը, նախ պիտի լսես, լսելուց հետո պիտի տեսնես, տեսնելուց հետո պիտի ոտիկանաս նայես, նայելուց հետո պիտի շոշափես, ասման, որում նայեցին ու մեր ձերքերը շոշափեցին եւ կյանքը հայտնեցավ, կյանքը, ուրիշ բան չի, կյանքը հայտնեցավ, ո՞վ է այդ կյանքը, Հիսուսին, եւ կյանքը այսօր երանել են այն մարդիկ, որ իսկապես իրանց մեջ բարձրանում են կյանքը, իսկ կյանքը ո՞նց է բարձրանում, Հիսուսն ասեց, իմ խոսքերը ինչ են, հոգի եւ կյանքը, եւ Պետրոսին ասեց, Պետրոս, ո՞նց է գնալի, իսկ ինչը դու չես գնում, Հիսուսն ասեց, Հովանի 6-րդ գլխի 76-69 համարում, ասես, Տեր, որու գնամ, ուր գնամ, կյանքը գտել են, ինչ ենք եկեք Ամերիկա կամ Կանադա, մարմնի համար, ուրիշ ոչ մի բանի համար, որ միտապես լավ ապրեք, ուր ուզում ես գնաս, Երևանում մի անգամ հայտի ավետարանիչ ազգանունը մոռացել եմ, դա Կոնսուլյանի ժամանակներն են, հայտի ավետարանիչ Կոնսուլյան Կարսակիս Եգիպտահայ էր, փոքր էի, հիշում եմ ես, ուր ուզում ես գնա, Նյու Յորք երթած, Լոնդոն երթած, Պեկին, Դելի, աշխարհի բոլոր մայրաքաղաքները գնա պտտյալի, կյանք չես ունենա, կյանքը Հիսուսի խաչի տակ է, գնա խաչի տակ է, գնա խաչի տակ է, սկսի կյանքը, եւ այ խաչի կյանքը կգա, դրա համար Պողոս Առաքյալը գրում է, ոչ թրպատություն է մի բան, ոչ անթրպատություն է մի բան, հապա ի՞նչն է մի բան, նոր մարդ լինելն է մի բան, այսօր աշխարհը կարոտ է նոր մարդի, ով է նոր մարդը, որի մեջ ձևավորում է Քրիստոս անձը, ասում մի անգամ հայտի փիլիսոփա Սոկրատեսը Աթենքում պտտում է լամպը ձերին, ասում մեր փիլիսոփան խենթացել է, լամպը ձերին արևիտակ ման է գալիս, ի՞նչ աղաղակում, մարդ են ման գալիս, մարդ են ման գալիս, ինչպիսի մարդ, նոր մարդ, այսօր աշխարհը կարոտ է նոր մարդի, դուք եք աշխարհի աղն ու լույսը, ցա որտե խոսքը, որտե լավուշկա պիտի կախեն մեր վրա, ապա մեր կյանքը պիտի լույս տինի, մենք ապե 5-րդ ավետարանը դա եկեղեցին է, եկեղեցին քայլով ավետարան է, որի կյանքը պիտի արտացոլի,
մեր հայաստանյան ծառայարանական եկեղեցի, որը ոգեգալստական եկեղեցիով պատվանում արդեն 60 տարի է, եւ հազարավոր կան Ռուսաստանում, հազարավոր Եվրոպայում, անգամ Ամերիկայում կան, իսկ տերորդին, եւ դիտես ի՞նչ է կարևորը, պահպես ավետարանի սկզբունքերին հավատարիմ մնալը, եւ Աստծո հոգին գործում է այն ժամանակ, երբ մենք ավետարանին հնազանդ ենք, Սուրբ հոգին եկել է մի գործի համար, այն կյանքը, որ մեջ է գործում է, չեն գործում կյանքին հաղորդալի, որտեղ գրված է ձեր անձերը բախշեք հոգի միջոցով ավետարանին հնազանդելով, հավաս նշանակում է հնազանդել ավետարանին, Հիսուս ասել, ձիս սիրով իմ պատվիրանը կպարի, ես էլ կսիրեմ, հայրս էլ կսիրի, հերը ծաճական կոտևան կամենք, երբ Հիսուրը կամ կեսրարը իրա հարսի սրտի մեջ իրա տղային տեսնում է, ուրախությանը չափ չկա, երբ Աստված տեսնում է, որ իրա ժողովրդի մեջ Հիսուսը կա, ուրախանում է Աստված, որ իրա որդուն իրանց ժողովրդի սրտերի մեջ կա, այսօր մենք կարիք ունենք կյանքին հաղորդ դինելու, եւ այստեղ Հովհաննես առաքյալը գրում է հետեւյալը, երբ կյանքը հայտնվեցա ու տեսանք, երբ կմկայենք ու ձեզի կպատմենք այն հավիտենական կյանքը, Հիսուսը մարմնացումն է հավիտենական կյանքի, Հիսուսը հոր բնությունը, որպեսզի Աստծո ցույց տանա մարմնացավ եկավ աշխարհ, ինձ տեսաք, որը տեսաք, ես եւ հայրը մի ենք, նա եկել է, որ ես երկրի վրա Սուրբ Հոգու միջոցով Հիսուսի երկրքում եմ հավատքով մեր սրտերի մեջ, որպեսզի մի ընտանիք պատրաստի, որ աշխարհին ցույց տա Աստծո երկուսի, Իսրայել չկարողացավ ցույց տալ, այսօր այդ մեծ պարտավորությունը դրված է եկեղեցու վրա, եկեղեցին Քրիստոսի մարմինն է, ես իշխեմ Հայաստանում մեր գառնի կեղբարը այդ մասին խոսեց շատ տարիներ առաջ, հարսի մասին, եկեղեցու մասին, որ հարսը եկեղեցին Քրիստոսի մարմինն է, իսկ մեզ ամեն մեկին տեսնելուց պիտի ասեմ, այս աղջիկը, այս մարդը քրիստոնյա է, ինչից, տանձը տեսնում, թե գեցի տանձ է, սա էլ խնձոր է, սա էլ խաղ է, ապա քրիստոնյան չի պիտի կարծացնի, դուք բացնամակներ եք գրված է, բացնամակներ, բացնամակներ, որ կարտշկային ծրարի մեջ չեն դնում, կարտացում է դրսի դուներսից, դուք եք Քրիստոսի անուշոտը, անուշոտը նա չի, որ խոտալերիք ծանենք, ասենք է խոտալերի, դա այդ հոտը դի մեր ներքին աշխարհից կա, մեր կյանքին պետք է գրել, ասում են այս քույրիկի մոտը նստես, երբ որ դեդը նստելուց ես ուրախությամբ խաղում եմ, տերորդին, մենք ունենք այս հնարավորությունը, ունենք, եւ Հովհաննեսը գրում է, որպեսզի, ասման, որպեսզի այն, որ մենք տեսեցինք, տեսանք, շոշափեցինք, նայեցինք, շոշափեցինք, ձեզ ենք ասում այն հավիտենական կյանքը, որ հոգով է ու մեզի հայտնվեցա, ձայն որ տեսանք ու լսեցինք, ձեզի կպատմենք, որպեսզի դուք հարդ մեզի ետ հաղորդեց, ձեզներից, Հորդության ժամանակ, ներության ժամանակ իմացողությունը չի կարողի, այն բազորդները, որ վազում են, իրան դիտեմ, որ արագ վազել ենց աճում, այդ չի կարող վազել, իմանալը այլ բան է, ունենալը այլ բան է, դու կարող ես հացի մասին խոսես, հաց չունենաս, ոսկի մասին խոսես, ոսկի չունենաս, կյանքը նա է, որ քո մեջ ձևավորվել է, Աստծո խոսքը, հին մարդդ օրեցոր, ինչպես բանը ասեց առան, դուրս արա Հագար եւ նրա որդի Իսմայելը, մենք պիտի ամենա հաղթական կյանքը, որ մարդը ինք իրանից ազատվի, առաջի երբ Պողոս դրա մարաստան, ես իմ անձը ճնշում եմ ու նվաճում, ոչ թե ուրիշի անձն ճնշում, իմ անձն ճնշում, այսինքն դրա համար պետք է ներքին սենյակը մտնել, աղոտ կանել տիրոջը, խնդրել տիրոջ, դեր ին դինդանից ազատի, պրոբլեմը ես եմ, մեր ընտանիքի, մեր եկեղեցու, իմ ընկերակցության, ես ունեմ Ադամի բնություն, ինձ Ադամի բնությունից ասացի, ով խնդրեցեք կտրվի, խնդրեցեք կգտնեք, դուրսեցեք, հավատում եք ես հոսքերի դեպքում, այդպես չէ քույրիկներ եւ բարեր, եթե հավատում եք կդիավոտեք, եւ այսպես անելով օրեցօր մեր մեջ ոգևոր մարդը մեծանում է, դուրս արա Հագար եւ ասե դրա ոգի Իսմայելը, որտեղ նա բաժին չունի Իսակ, իսկ ինչ է Իսակը, ուրախություն, խնդրություն, մեր բոլոր դժվարությունները, մենք, ես ինձ եմ ասում առաջինը, քրիստոնյա եմ, Աստծո խոսքի ծնված եմ, բայց մեջս կյանքը չի բարձրանում, Աստծո կյանքը, որ այդ կյանքը որտեղ որ ունես, Ստեփանոս երեցին տկում էին, ծեծում էին, Ստեփանոսն էր տկում իրանց երեցին, ծեծում, ապա ինչ էր անում,
Զնգեր գալիս, զնգեր գալով աղոտ գաց։ Եվ աղոտը որ հայ մեր իրաց երկերը որտեղ չեն հասկանում։ Ինչ որտեղ է այդ ուժը իրան։ Որտեղ է այդ ուժը։ Աստծո հոգով իր մեջ կյանքը բարձրացել է։ Ցետրակ վիսակապետակովը 7 անգամ բորբոքված քերակինոց առաջ կանգնացել։ Որտեղից որ իրան եթե Աստված չի կարա այդ Աստված ձեզ ազատացնել։ Աստված ամենակարող է կարա գուցերքիցը գրակել, բայց եթե չհասցնի էլ մենք չենք երկրպագի ոսկի արծանի։ Այդ ուժով դրել, այդ ուժը գալիս է մեր բարձրացել է կյանքը, լուծված է մահվան խնդիրը, մահվան մահի եւ կյանքը։ Տեր էտա որ մենք որտեղ մեր մեջ կա մի զորավար որ գրված է մեծ է անիկա որ ձեր մեջ է քարտյան որոշը որտեղ դա սուրբ հոգի։ Տեր էտա որ մենք սուրբ հոգով լեցվենք, ավետարանով լեցվենք եւ օրեցով կտենանք զորանանք եւ այստեղ առաքյալն ասմա առաքյալը գրում է Հովհանես առաքյալը։ Եթե ասում ենք, որ Աստված հույս է, եւ նրա մեջ բնավ խավար չկա, ասում ենք այդպես։ Իսկ եթե մենք խավարի մեջ պտտեն, ու ճշմարտություն չեն գրել, ես ավելի ճիշտ կարդամ, եւ ասիկայեն պատգամը ձորին մեր լսեցին, եւ ձեզի կպատմեն, թե Աստված հույս է, եւ անոր մեջ բնավ խավար չկա, եթե ասենք, թե անոր հետ խավարություն ունի, եւ խավարի մեջ պտտին, սուտ կզեղծեն, ճշմարտություն չեն գրել։ Ապա եթե լույսի մեջ կանեն, երբ մենք կարող ենք իրար հետ սրտան հաղորդակից լինել, երբ ես եմ, դու ես, նույն ջուրն են խմում, նույն կաթն են խմում, երբ ինքն կյանքն են կա, որտեղ այն խոսքը, որ քո մեջ իմ մեջ է, այդ խոսքը չէ ձեր մեջ, եւ այդպես մենք իրար հետ հաղորդակցվենք։ Ձեր այս ժամանակները հատկապես շատ հավատքով կայլեն եւ օրինալ ինքի ռոճանը փողոցնացնեն։ Ոչ դրպատությունը քեզ կար ազատի, ոչ էլ դրպատությունը, ապա նոր մարդ ելել է, որ ինչով էլ Հիսուսի խաչով դու տիրոջ անունը բարոց։ Եթե մենք իր այդ հավատքն ունենանք, ինչ որ խնդրենք կտան մեզ։ Եթե լույսի մեջ գալիս ինչպես անիկա լույսը, անոր որդու, եթե լույսը նշում է ճշմարտության մեջ, շատ անգամ երկենաներով է հողորմած է, մեր ասխարն աստված է, Հովհանես աստված, եթե ասենք մեր չեն գործում, սուտ կասենք, բայց եթե խոստմանիք մեր տենիս, հավատարիմ անիկա, մեր մեղկերի նիճաներին թողություն, իրոր անունը պարագորի սելիքի երկպայներ, կանի որ այդպես է, ես կուզեի որ ասել, կանի որ կյանքը հիմա մեր մեջ է Հիսուս Քրիստոսը, մենք աղոտ պատենք, դե այդ կյանքը ձեր կեղեքում մի ճանապարհով, մի ճանապարհով, ինքը կյանքը եկել է, այդ կյանքին հաղորդ ես ավետարանի միջոցով, որտեղ ավետարանը Աստծո ձևիչան դիքն է, որի խոսքերի մեջ կա հոգի և կյանք, ինչ որ ուտես, եթե մենք ունենք, Պետրոսը գրում է, ամեն չարություն, ամեն նախան, ամեն կեղծավորություններ, ամեն չարախոսություն մեղմի արե, որդի ձեր եւ բանական անխարդախ կատի, մենք ուտում ենք եւ աշխարհի կատը, եւ ուտում ենք ավետարան, ոգում չի տալիս այդ մեզին, մեկը պետի մեր ժես, մյուսի պետի հարես, դու գիտես որն է օգտակար, որ եմ պետի, իսկ որ կտայտի, երբ մենք հարատևենք ավետարանին, ավետարանի զորությունը մեր մեջ կբարձրացնի կյանքը, այլ մեր ներսը չի աղխորժի աշխարհին, մի սիրեք աշխարհի ինչ որ աշխարհի մեջ է, նա որ աշխարհի սիրի, նրա ներսը դին հոսերը չկա, մենք Աստծո զավակներ ենք, մենք Աստծո որդիներ ենք, եւ մարդիկ տեսնեն ձեր բարի գործերը բարավորեն ձեր հայրը, որ երկինքն է, կամ ենք աղոտքի ձերի ուրիշ բարի խոսքի նպատակն է այսօր ժամանակներ աղոտքի կյանքի, որտեղ Նաբուկոդոնոսը գտա, տեսնում եմ որ չորրորդ մարդ եկա, որտեղ դրանք ժամանակին ծնվել